Ամենա կարևոր իրադարձությունները ձեզ է ներկայացնում է Պիկենտոնի աշխատակազմը Տաղավարում Տաթևիկ Ավետիսյանն է բարի երեկո։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը Հայաստան կգա մասնակցելու հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված միջոցառումներին։ Պուտինն այդ հարցը քննարկել է իր հայ գործընկեր Սերժ Սարգսյանի հետ մարտի 12-ին տեղի ունեցած հեռախոսազրույցի ժամանակ։ Ասել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Սարգսյանը եւ Պուտինը հեռախոսազրույցի ընթացքում համաձայնեցրել են առաջիկա հանդիպման ծրագիրը հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի եւ հայրենական մեծ պատերազմում հաղթանակի 70-ամյակի կապակցությամբ անցկացվելիք միջոցառումներին համատեղ մասնակցության ընթացքում։ Նախագահ Սերժ Սարգսյանն այսօր հանդիպել է Սահմանադրության բարեփոխման մասնագիտական հանձնաժողովի անդամների հետ եւ ներկայացրել հանձնաժողովի մշակած Սահմանադրության բարեփոխման հայեցակարգի վերաբերյալ իր տեսակետը։ Ինձ ներկայացրած հայեցակարգի վերաբերյալ որոշում կայացնելու համար ես բազմաթիվ հանդիպումներ եմ ունեցել Հայաստանի քաղաքական դաշտի հիմնական դերակատարների մեծ մասի հետ։ Ինքս ամենայն մանրամասնությամբ ուսումնասիրել եմ հայեցակարգի նախագիծը եւ դրա վերաբերյալ Վենետիկի հանձնաժողովի եզրակացությունը, ասել է նախագահը։ Քաղաքական ուժերի հետ հանդիպելուց հետո նախագահ Սերժ Սարգսյանը այսօր հանդիպել է Սահմանադրության բարեփոխման մասնագիտական հանձնաժողովի անդամների հետ եւ ներկայացրել հանձնաժողովի մշակած Սահմանադրության բարեփոխման հայեցակարգի վերաբերյալ իր տեսակետը։ Վստահ եմ, որ տեղյակ եք։ Ինձ ներկայացված Սահմանադրական բարեփոխումների հայեցակարգի վերաբերյալ որոշում կայացնելու համար ես բազմաթիվ հանդիպումներ եմ ունեցել Հայաստանի քաղաքական դաշտի հիմնական դերակատարների մեծ մասի հետ։ Ինքս ամենայն մանրամասնությամբ ուսումնասիրել եմ հայեցակարգի նախագիծը և դրա վերաբերյալ Վենետիկի հանձնաժողովի եզրակացությունը։ Ես շարունակում եմ մնալ այն կարծիքին, որ մեր երկրի համար Սահմանադրության բարեփոխումն իսկապես կարևոր է եւ որ այն կարող է իրականացվել միայն լայն քաղաքական կոնսոլիդացիայի պայմաններում, ասել է նախագահը։ Անշուշտ հայեցակարգն առաջադեմական փաստաթուղթ է, որի իրացումն իսկապես կարող է նոր հնարավորություններ ապահովել Հայաստանի հետագա ժողովրդավարական զարգացման համար։ Ուստի պետք է նշեմ, որ այս առումով ձեր կողմից կատարվել է դրվատանկի արժանի լուրջ եւ հսկայածավալ աշխատանք, ինչի համար իհարկե շնորհակալ եմ։ Իհարկե կառավարման խորհրդարանական համակարգին անցնելու վերաբերյալ մասնագիտական հանձնաժողովի փաստարկներն ու հիմնավորումները ծանրակշիռ են։ Ավելին, նույն Վենետիկի հանձնաժողովը ևս գտնում է, որ կառավարման խորհրդարանական համակարգը կարող է ամրապնդել ժողովրդավարությունը Հայաստանում։ Քաղաքական ուժերի հետ անցկացած կոնսուլտացիաները ցույց են տալիս, որ Սահմանադրության բարեփոխման հետ կապված չկան եւ չեն էլ կարող լինել միարժեք համընկնող մոտեցումներ։ Կան կառավարման խորհրդարանական համակարգին թե կողմ եւ թե դեմ արտահայտվողներ, կան նաեւ ուժեր, որոնք վերջնական կողմնորոշում ունենալու համար կարեւոր են համարում իրենց մասնակցությունն այս պրոցեսին, եւ այսպիսի ուժերը շատ ավելի մեծ թիվ են կազմում, ասել է Սերժ Սարգսյանը։ Այդուհանդերձ պետք է անկեղծ լինեմ եւ ասեմ, որ կառավարման գործող համակարգի օգտին նախկինում իմ արտահայտած դիրքորոշման հիմքում ընկած օբյեկտիվ նախադրյալները էապես չեն փոխվել։ Ես դեռ ունեմ մտահոգություններ, որոնք կապված են կառավարման համակարգի փոփոխության վերաբերյալ ձեր մասնագիտական մոտեցման հետ։ Եթե ավելի կոնկրետ լինեմ, ես դեռևս լավ չեմ պատկերացնում, թե առաջարկվող մոդելն ինչպես է անվերապահորեն երաշխավորելու երկու կարևորագույն բաղադրիչ՝ երկրի արտաքին և ներքին անվտանգությունը և կառավարման համակարգի կայունությունը, ինչը իմ կարծիքով ապահովված է կառավարման գործող մոդելի պայմաններում։ Պատահական չէ, որ հայեցակարգում դուք եւս մտահոգություն եք հայտնել խորհրդարանական կառավարման համակարգի կայունության վերաբերյալ եւ առաջարկել այդ խնդրի լուծման նախնական մոտեցումներ։ Բնականաբար, հաշվի առնելով հայեցակարգի օբյեկտիվորեն ակնկալվող ընդհանրության աստիճանը, այդ լուծումները չէին կարող խիստ մանրակրկիտ եւ լիարժեք լինել։ Չնայած դրան, նախագահը քաղաքական հավանություն է տվել հայեցակարգին։ Սերժ Սարգսյանը համոզված է, որ պետք է օգտագործել մեր պետության համար դրական զարգացում ապահովող ցանկացած հնարավորություն։
Սահմանադրության բարեփոխման մասնագիտական հանձնաժողովին երկրի ղեկավարը հանձնարարել է նախագծել սահմանադրական այնպիսի կարգավորումներ, որոնք կաներկբա կերաշխավորեն կառավարման ավելի ժողովրդավարական մոդելը։ Սահմանադրական փոփոխությունների տեքստը պատրաստելիս անհրաժեշտ եմ համարում նաև մշակել քաղաքական ուժերի ներկայացուցիչների հետ մասնագիտական քննարկումներ ապահովող արդյունավետ ձև։ Երեք բոլորը դրամասին շատ հանգամանալից եւ հիմնավորված խոսում էին։ Ինձ համար կարեւոր է, որպեսզի նախագծի մշակման բոլոր փուլերում բաժին առ բաժին, գլուխ առ գլուխ, հետադարձ կապի սկզբունքով քննարկումներ լինեն քաղաքական ուժերի յուրաքանչյուրի հետ։ Այստեղ ես կարեւորում եմ նաեւ, որպեսզի այն քաղաքական ուժերի հետ քննարկումների ժամանակ, որոնք կողմ են ներկա գործող կառավարման համակարգը կատարելագործել, քննարկումներ անցկացնել նաև այս ուղղությամբ։ Արդյունքում հնարավոր է ունենալ թե կառավարման խորհրդարանական համակարգին ասնելու, թե գործող կառավարման համակարգի կատարելագործված ձև։ Շատ հնարավոր է, որ դրանով բոլորը համոզվեն նոր ձևի արդյունավետության և ճիշտ լինելու մեջ։ Նախագահ Սերժ Սարգսյանը շնորհակալություն է հայտնել բոլորին կատարած աշխատանքի համար։ Սկսվում է աշխատանքի նոր, ավելի բարդ ու ծավալուն միևնույն ժամանակ պատասխանատու փուլ։ Վստահ են, որ մենք ամիսներ անց ունենալու ենք հստակ մոտեցումներով ու լուծումներով փաստաթուղթ։ Հանդիպման ավարտին ասել է երկրի ղեկավարը։ Արամ Արարատյան, Էպիկենտրոն։ Ազգային անվտանգություն կուսակցության նախագահ Գառնիկ Իսագուլյանը, միավորված աշխատանքային կուսակցության քաղաքական խորհրդատու Վիգեն Խաչատրյանը, Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր Ազատ Արշակյանը և փորձագետ Ստեփան Սաֆարյանը այսօր բանավիճել են ներքաղաքական հարցերի վերաբերյալ։ Գլխավոր թեման եղել է սահմանադրության փոփոխության գործընթացը, որը երեկվանից նոր թափ է առել։ Բանախոսները մայր օրենքի բարեփոխման գործընթացի վերաբերյալ տեսակետը ներկայացնելուց զատ անդրադարձել են նաև դրանց վերաբերյալ նախագահի մոտ 3 տեղի ունեցած քաղաքական խորհրդակցությունների։ Վիգեն Խաչատրյանը, որը երեք ներկա է եղել Հայաստանի Հանրապետություն նախագահ միավորված աշխատանքային կուսակցության հանդիպմանը, ներկայացրել է գործընթացի վերաբերյալ իր առաջարկը։ Առաջարկել մեկ է քաղաքական ուժերին կազմակերպեք, թող հասարակության հետ միասին ընդունեն մի 7-8 կետ, որ չենք անելու։ Ինչ ա եղել, մոռացանք, լավ։ Եթե ասեցի 2 տարի, տարի ու կես, այդ սկզբունքները հրճակվեն ու հետևեն դրան, մարդկանց մոտ կառաջանա սպասելիք, հավատ։ Բարեփոխումները անհրաժեշտ են, որպեսզի այսպես այլևս չլինի։ Լինելով խորհրդարանական կառավարման կողմնակից, ես այսօր միայն, գիտեք ինչ, զուտ թերևս սկզբունքայնության համար դեմ եմ լինելու սահմանադրական փոփոխությունների։ Հիմա մենք թևակոխել ենք այնպիսի փուլ, որ 2017-ի խորհրդարանն է ձևավորվում, և հիմա բոլորը պետք է սպասեն, թե ինչ է իրենց զիջվելու, եթե իրենք համաձայնեն սահմանադրական փոփոխությունների գործընթացի մեջ մտնեն։ Բաքվում այս տարի կայանալիք Եվրոպական Օլիմպիական խաղերին մասնակցելու Հայաստանի Օլիմպիական կոմիտեի որոշումը ողջունելի քայլ են համարել միջազգային Օլիմպիական և Եվրոպական Օլիմպիական կոմիտեների ղեկավարները, տալով երաշխիքներ, որ հայ մարզիկները ապահովագրված կլինեն ագրեսիայից։ Ադրբեջանական ագրեսիան, սակայն, ուղղվել է ԵԱՀԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Ջեյմս Վորլիքի դեմ, որը Բաքվի ապագործակալությանը տված հարցազրույցում կարևոր է համարել Լեռնային Ղարաբաղի հանրության մասնակցությունը բանակցությանը։ Չնայած Վորլիքը կրկնել է ամերիկացի պաշտոնյաների կոչը ադրբեջանցի դիվերսանտներին Ադրբեջանին հանձնելու մասին, բայց շեշտել է, որ հնարավոր չէ հասնել խաղաղության առանց արցախահայերի կարծիքը հաշվի առնելու։ Ադրբեջանական հեղինակավոր լրատվամիջոցին տված հարցազրույցում ամերիկացի համանախագահը մի քանի անգամ նշում է, որ յուրաքանչյուր տարածքային հակամարտության վերջնական և խաղաղ լուծում տալու համար ամենից առաջ պետք է հաշվի առնել այդ տարածքում ապրող մարդկանց ցանկությունը։ Ադրբեջանցի լրագրողի մեղադրանքին, թե համանախագահները սխալ են անում այցելելով Արցախ, Ջեյմս Ուորլիքը պատասխանում է. Պետք է լսել Լեռնային Ղարաբաղի բնակչության կարծիքը։ Հանդիպումների ժամանակ Հայաստանի և Ադրբեջանի նախագահները հաստատել են հակամարտության խաղաղ կարգավորման անհրաժեշտությունը, ինչը պետք է կյանքի կոչվի սահմանին բախումների դադարեցմամբ։ Մենք նախատեսում ենք կազմակերպել արտաքին գործերի նախարարների հանդիպում, և մենք հույս ունենք, որ կողմերը կկարողանան որոշ հարցեր համաձայնեցնել։ Բանակցության ընթացքում անհրաժեշտ է հաշվի նստել Լեռնային Ղարաբաղի բնակչության կարծիքի ու շահերի հետ։ Հենց դրա համար են համանախագահները այցելում Լեռնային Ղարաբաղ հանդիպում փաստացի ղեկավարների հետ։ Չնայած Ուորլիքի դիվանագիտական բառապաշարին, նրա բերանով շրջանառության մեջ է դրվում Արցախը բանակցային սեղանի մոտ վերադարձնելու հարցը, որպես հակամարտության հիմնական կողմ։
Ադրբեջանցիների համար անակնկալ ձևով Օռլիքը հաստատում է, որ համանախագահները բանակցում են նաև Արցախի իշխանության հետ, ինչին կտրականապես դեմ է պաշտոնական Բաքուն։ Պարզ է, որ առանց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտությունը չի կարող կարգավորված լինել։ Պրակտիկան ցույց է տալիս, որ խեղաթյուրված ձևաչափով առանց Արցախի մասնակցության անհնար է կարգավորել հակամարտությունը։ Սա մենք համարում ենք կարևոր հայտարարություն։ Կարևոր հայտարարությունների մեջ Օռլիքը միացել է միջազգային օլիմպիական ու եվրոպական օլիմպիական կոմիտեների ողջույններին, որոնք ուղղված են Հայաստանի օլիմպիական կոմիտեին։ Բաքվում այս տարի սպասվող եվրոպական ամառային խաղերին կմասնակցեն հայ մարզիկները։ Կազմակերպիչները տվել են անվտանգության երաշխիքներ։ Ամերիկացի համանախագահը նշել է, որ այդպիսի համարձակ քայլերի շնորհիվ է ձևավորվում փոխադարձ վստահության մթնոլորտ, ինչի արդյունքն էլ խաղաղությունն է։ Նույն համատեքստում Օռլիքը հայկական կողմին կոչ է արել Ադրբեջանին հանձնել դատապարտ պարտված հանցագործներին, որոնք 2014-ին քարվաճառում սպանել էին հայ երեխայի։ Պետք է անել մարդասիրական քայլ և ներել դիվերսանտներին, ադրբեջանցի լրագրողին ասել է Օռլիքը, ինչին պաշտոնական Ստեփանակերտի պատասխանը շարունակում է մնալ նույնը. Մենք արել ենք մարդասիրական քայլը, ոչ թե ինքնադատաստանով, այլ ժողովրդավարական ու թափանցիկ դատավարությամբ, ապացուցելով հանցագործների մեղքը։ Նաիրի Հոխիկյան, Էպիկենտրոն։ Մենք արդեն տեղեկացրել ենք, որ մարտի 10-ին կայացած Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի գործկոմի նիստում քննարկվել, այնուհետև քվեարկությամբ որոշվել է, որ Հայաստանի մարզիկները մասնակցելու են հունիսին Բաքվում կայանալիք եվրոպական առաջին խաղերին։ Ադրբեջանի մայրաքաղաքում Հայաստանը ներկայացուցիչ է ունենալու 6 մարզաձևերում։ Հայկական կողմի որոշումը բարձր են գնահատել միջազգային կառույցները։ Եվրոպայի օլիմպիական կոմիտեի նախագահ Պատրիկ Հիկեն, ողջունելով Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի որոշումը, հայտարարել է, որ Հայաստանը նվիրյալ մարզական երկիր է և Եվրոպական օլիմպիական ընտանիքի լի իրավանդա։ Պատրիկ Հիկեն վերահաստատել է, որ Բաքվում հայ մարզիկների անվտանգությունն ապահովվելու է ամենաբարձր մակարդակով։ Հարկ է նշել, որ հրաժարվելու դեպքում Հայաստանը կմեկուսացվեր միջազգային սպորտային կյանքից։ Այսուհետև մենք պարբերաբար լսելու ենք ՀԱՕԿ գործկոմի նիստին մասնակցած անդամների, Բաքվի խաղերին նախապատրաստվող մարզիկների և մարզիչների կարծիքները։ Այսօր զրուցել ենք օլիմպիական չեմպիոն Օքսեն Միրզոյանի և Հայաստանի սամբոյի ֆեդերացիայի նախագահ Լյովա Հայրապետյանի հետ։ Նման միջոցառման ժամանակ մարզիկների ապահովությունը դա շատ բարձր մակարդակի վրա է դրվում։ Եվրոպական և աշխարհի օլիմպիական կոմիտեի նախագաները եղել են Հայաստանում և ստեղ այդ հարցի շուրջ բարձր մակարդակով խոսակցություն է գնացել, որ կարողանան անվտանգություն ապահովել մեր մարզիկների։ Եվ չեմ կարծում, որ որևէ մի խոչընդոտ լինի։ Եթե խոչընդոտ միայն եթե լինի, կարծում եմ դալիճում մարզու այդ մրցումների ժամանակ կարող է լինի սուլոսներ, չգիտեմ, ոչ ավելի պարկեշտ խոսքեր, պետք է մի կողմ դնենք այդ ճշտամտությունը, մենք պետք է ունենանք խաղաղ մտածելաձև, որտեղ նաև ունենք այլ խնդիրներ լուծելու, որտեղ մեր ճանաչումը որպես խաղաղասեր երկիր, մենք խաղաղության կողմնակիցն ենք։ Հարցը դրվեց, մասնակցում ենք թե չենք մասնակցում, այսինքն պարտադրանք չի եղել ոչ մեկի կողմից, ստեղ էլ պատվի հարց կա, ազգի հարց կա, պետության հարց կա, մենք պետք է պատրաստ լինենք, մենք անհամբեր սպասում ենք և այդ օրվանից պատրաստվում ենք և այն հարցերը ես չգիտեմ ինչ քաղաքական եւ այլ նա մեզ չի հետաքրքրում։ Մենք այսօր խոսում ենք սպորտի մասին, սա սպորտի ասպարեզա, վերջիվերջով սա չգիտեմ ինչ-որ մի շրջանի առաջնություն չի, սա լուրջ մրցումներա օլիմպիական։ Բելարուսը պատրաստ է հանդես գալ որպես հարթակ Ղարաբաղի հակամարտության կարգավորման համար։ Հայտարարել է Բելարուսի արտաքին գործերի նախարար Վլադիմիր Մակեյը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հետ հանդիպման ժամանակ։ Կցանկանայի հաստատել մեր պատրաստակամությունը ընդունել Ղարաբաղի հակամարտության վերաբերյալ խաղաղ բանակցությունն այն ժամկետում, որը նախատեսված է ԵԱՀԿ որոշումներով։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունն ի պատասխան նշել է, որ խաղաղ պայմանագրի մշակման վերաբերյալ խոսելը այժմ ժամանակավրեպ է։ Մինչև այդ պետք է ստորագրվեն կարգավորման սկզբունքները։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի աշխատակիցներն այցելել են ադրբեջանցի դիվերսանտներ Դիլհամ Ասկերովին և Շահբազ Գուլիևին։ Դիվերսանտները և նրանց հարազատները Կարմիր խաչի միջազգային կոմիտեի աշխատակիցների միջնորդությամբ փոխանակել են տեղեկություն։
Պաշտպանության նախարար Սերյան Օհանյանը եղել է ռազմարդյունաբերության համալիրի մի քանի ձեռնարկություններում։ Ոլորտի պատասխանատուների եւ մասնագետների ուղեկցությամբ նախարարը ծանոթացել է ձեռնարկություններում արտադրվող ռազմական տեխնիկայի նմուշներին, սպառազինության զինատեսակներին, ընկերությունների մշակած ու թողարկած նորարարական արտադրատեսակներին։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարին են ներկայացվել նաեւ սպառազինության ու ռազմական արդյունաբերության ընդլայնման ուղղությամբ կատարված աշխատանքը, զարգացման ծրագրերն ու ռազմարդյունաբերության ոլորտի բարեփոխումները։ Կարևոր համարելով ռազմարդյունաբերության ձեռնարկությունների զարգացման գործընթացը զինված ուժերի ընդհանուր կարողությունների բարձրացման գործում, Սերյան Օհանյանը ոլորտի պատասխանատուներին տվել է ցուցումներ եւ նախանշել որոշ ուղղություններ։ Ադրբեջանում սկանդալ է բարձրացել տեսանյութի հրապարակումից հետո, որտեղ կոմայից նոր դուրս եկած 19-ամյա զինծառայող Չինգիզ Թարվերդիևը բացահայտել է, որ իրեն գնդակահարել է Վաշտի հրամանատարը։ 2.5 ամիս կոմայի մեջ սպարկած զինծառայողը պատմել է, որ հրամանատարը հայհոյել է եւ ստանալով նույն պատասխանը 3 անգամ կրակել է իր ուղությամբ։ Ծանր վիրավորված զինվորին հոսպիտալը պատշաճ ուշադրություն չի դարձրել, իսկ ռազմական դատախազությունը հրաժարվում է քրեական գործ հարուցել Վաշտի հրամանատարի նկատմամբ մեղավոր համարելով զինվորին։ Չինգիզ Թարվերդիևի ծնողները հայտարարել են, որ դիմել են բոլոր դատական մարմիններին, բայց իրենց ահաբեկում են թույլ չտալով պատմել եղելությունը։ Վաշտի հրամանատարը ինձ հայոյեց, ես էլ պատասխանեցի, երբ շրջվեցի, որ հեռանամ, հետևիցս ատրճանակով 3 անգամ կրակեց։ Գնդակներից մեկը դիպավ գլխիս։ Հիմա ոչ ոք չի հետաքրքրվում իմ վիճակով։ Ռազմական դատախազություն եւ պաշտպանության նախարարություն մեր բոլոր դիմումներն արդյունք չեն տալիս։ Ծնողներիս չեն ցանկանում լսել, իսկ ինձ ստիպում էին, որ ասեմ, թե ես եմ կրակել գլխիս։ Այլ թեմաների մասին։ Մարտի 15-ը սպառողների իրավունքների պաշտպանության միջազգային օրն է։ Այն այս տարի ուղեկցվում է առողջ սննդակարգ կարգախոսով։ Մենք արագ սնունդն անվանում ենք դանդաղմա, ասել է սպառողների ազգային ասոցիացիայի նախագահ Մելիտա Հակոբյանը։ Արագ սնունդ դանդաղմա։ Առողջ սննդի ջատագովները այս ձևակերպում են տվել այն սննդին, որից այդպես էլ չեն հրաժարվում շատերս։ Դեռ մի բան էլ ավելին, եթե նախկինում սպասում ենք օրինակ տատիկի ձեռքով պատրաստված տոլմային կամ մեր ամենասիրած ուտելիքին, ապա հիմա հենց նույն տատիկներն են գուցե շատ չխորանալով խնդրի մեջ խրախուսում արագ սննդի օգտագործումը։ Ցավոք, մեր մոտ բավականաչափ աճել են արագ սննդի կետերը, նույնիսկ առաքում են տներ, նույնիսկ ծնողները եւ տատիները, իհարկե մեր հորդորումներից հետո այդ բանը քիչ է լինում, արդեն մենք այսպես հարցումներից զգում ենք, որ ավելի քիչ է, երեխաներին ինչպես պարգև խոստանում են, որ դու լավ սովորես, մենք քեզ կտանենք այսինչ համբուրգեր, չիզբուրգեր, դո ես չգիտեմ ինչ ուտելու։ Եթե մեծահասակների դեպքում կարելի է քիչ թե շատ թեթև վերաբերվել արագ սննդի օգտագործմանը, ապա երեխաների դեպքում անթույլատրելի է, ասում է սպառողների ազգային ասոցիացիայի նախագահը։ Արագ սննդի օգտագործման հատկապես աչքի են ընկնում քաղաքամայր Երևանի բնակիչները, մասնավորապես ուսանողներն ու աշխատողները, կյանքի արագ ռիթմը գուցե ընտրություն չի թողնում։ Հաճախ եմ օգտվում, որովհետև հատկապես աշխատանքի վայրում չկան այլ տեղեր, որտեղ կարող եմ սնվել առողջ սնունդ, սնունդից օգտվել, ստիպված եմ լինում արագ եւ ոչ առողջ սնունդից օգտվել։ Ասում են արագ սնունդը դանդաղ մահ է, չի վախեցնում դա։ Վախեցնում է, բայց երբեմն այլ ընտրություն չեմ ունենում եւ ժամանակս էլ սուղ աշխատանքից վազում եմ մյուս աշխատանքից վայր եւ ստիպված ընտրում եմ դանդաղ մահը կամ արագ մահը։ Ամեն ինչն էլ կարա դանդաղ մահ լինի, հիմա որ սիրում ենք, պիտի օգտվենք։ Դասերից ժամանակ, որ սովածենք լինում, օգտվում ենք։ Ես տեսնում եմ, այնտեղ ասենք դրսում, որ վաճառում են, վրան ցելոֆան չկա, փոշին փողոցի նստում է, չգիտեմ, ես որ տեսնում եմ, ես ինքը շատ հիասթափվում եմ ու մտածում եմ, մարդիկ ինչպես են դա առնում, ինչպես են գնում ուտում, ես չգիտեմ։ Առանց են էլ հիվանդությունների հիմա այնքան շատ են, պետք է զգուշ լինել։ Չեմ օգտվում։ Պարզապես չեմ ուզում։ Ասում եմ տունը պատրաստել միշտ։ Արագ սննդի վտանգավորությունը պայմանավորված է նախևառաջ չափից շատ կալորիաների առկայությամբ եւ վիտամինների բացակայությամբ։ Այդ սննդի մեջ պարունակում է մեծ քանակությամբ շաքարներ, հատկապես ասպարտամ, որտեղ ամբողջ աշխարհում դա ասպարտամը 200-150-ից 200 անգամ ավելի շատ քաղցրե, քան հասարակ գլուկոզան կամ սախարոզան։ Ուրեմն օգտագործում են ասպարտամ եւ որի հետ օգտագործում են նաեւ տարբեր տեսակի այդ մայոնեզները եւ այլ սոուսներ, որոնց մեջ մեծ քանակությամբ դրանից կա։
Mi banel, sparogin gaitakhelu hamar oktagortsvumen buravetutyun apahovogh nyuter. Hamov harstatsvumen orinak hamburgernere, chipsere, karevore naev te inchpes e yuratsvum snunde. Marte inka arak oktagortsume, arak utume, yev dranits zat na oktagortsume ir khagtsa bavararelu hamar gazavorvats empelikner. Եվ դա դառնում է կրկնակի երակի քարակի դոզաներ, որ մարդը ընդունում է։ Արաքսան ընդիկետերում օգտագործվում է սառեցված միս, որի կորցրած բույրն ու համը վերականգնվում են արհեստական միջոցներով։ Քրիստինե Սուկյասյան, Հովանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։ Տաքսու վարորդներն այսօր դարձյալ բողոքել են, բայց ոչ թե լիցենզավորման կարգի, այլ դրանից բխող անհավասարության և անվերահսկելիության դեմ։ Նրանց պահանջները տրանսպորտի և կապի փոխնախարարները լսել են և խոստացել են կարճ ժամանակում կարգավորել խնդիրը։ Թե ինչն է լիցենզավորման կարգից դժգոհ տաքսիստների պահանջը, առաջարկվող տեսանյութ։ Անհատ տաքսու վարորդներն են լիցենզավորման նոր կարգին, այսինքն 12,000 դրամ վճարելուն դեմ չեն, ասում են լիցենզավորման համար նախկինում ավելի շատ գումար էին վճարում։ Դժգոհ չեմ, դե 4 տարի է ես լիցենզիայով աշխատում եմ, 4 տարի առաջ ավելի թանկ էր, մենք տարեկան լիցենզիա համար ամեն տարի, որպեսզի ուրեմն լիցենզիան նորից ուժի մեջ մտնի, 25,000 դրամ փող ենք վճարում, բացի ամսական այդ հաստատագրվածները։ Հիմա այսօր այդ 25,000-ը չկա, հանեցին։ Հաշվիչ տեղադրելը պետք է տաքսիստի համար նորություն չլինի։ Տաքսի ես վարում, պետք է հաշվիչ ունենաս, ասում է անհատ տաքսու վարորդ Հմայակը, եւ տաքսիստների բողոքը հաշվիչ տեղադրելու կապակցությամբ անհիմն է համարում։ Այն էլ այն դեպքում, երբ առաջարկվող հաշվիչի գինը նախկին գնի համեմատ բավական մարջելի է։ Ժամանակին 80,000 եմ առել, այսօր 50,000-ա թե 40,000-ա, մի խոսքով ինձ թվում է շատ լավ, վատ չի։ Օրը 400 դրամ գումար է գալիս անձի մեքենայի վրա, մեծ գումար չի, ես չեմ ասի, ճիշտ է, մարդիկ բողոքում են, բայց դե ես ոնց հասկանում եմ, էդի այն մարդն է բողոքում, որ ցերեկը պետական ուրեմն գրասենյակում, բանկերում եւ այլ աշխատում են, երեկոյան ուզում են մի քանի ժամվա մեջ դուրս գան աշխատեն, դա արդեն իրենց ձեռք չի տալիս, որ ասենք ինչ որ մի այտենց վճարներ ու ծախսեր քաշեն։ Անհատ տաքսու վարորդները տրանսպորտի և կապի նախարարությունից են գալիս, ասում են հանդիպել են փոխնախարարի և տրանսպորտի վարչության պետի հետ, ներկայացրել են իրենց մտահոգող հարցերը։ Նրանք նախարարությունից պահանջում են ստուգացներ կատարել ոչ օրինական աշխատող տաքսիներին հայտնաբերելու համար և հավասար պայմաններ ստեղծել, լիցենզիա չունեցողներին էլ տուգանել։ Մարդկալը ընդհանրապես չի ստացել լիցենզիա, այստեղ մարդիկ երկրորդ ամսվանն են արդեն մուծում, դա է։ Եվ նախարարությունից ասացին, որ մոտակա օրերին իրանք ոչ մի ձևի, ասենք, զիջում չի լինելու, հետևողական են լինելու, այդ վերահսկողությունը լինելու է, թող չանհանգստանան, ասենք, օրենքը կիրառվելու է ամբողջ ուժով։ Ըստ լիցենզավորման նոր կարգի Երևանում գրանցված տաքսիները ամսական պետք է վճարեն 12,000 դրամ, մարզերում գրանցվածները 8,000։ Մայրաքաղաքի տաքսու վարորդներին մտահոգում են նաև այդ հարցը, ասում են դեմ չեն, որ մարզերում գրանցված տաքսիները ավելի քիչ վճարեն, ուղղակի դրանով անհավասար պայմաններ են ստեղծվում և իրենք տուժում են։ Գնում են ընդեղ կամ ընդեղից են, ընդեղի մարդը ինքը վերցնում է 5,000, մեզ տասեմ 12,000, եկել է ինձ հետ բոյա տալիս։ Ամեն տեղ, ամեն ինչում օրենքը մի ձևի շրջանցում են, գտնում են հեշտ ձևը։ Շրջաններից էժան վճարում են, բայց գալիս են Երևան քաղաքում աշխատում են, ճիշտ է։ Ուրեմն, եթե ինքը կգնա շրջանում, կգրանցվի, թող ասենք մեքենայի վրա մի ինչ-որ տարբերանշան լինի, որ ինքը շրջանի մեքենա է։ Եթե քաղաքում ասենք կզգան կամ կտեսնեն, որ շատ է շրջում կամ դա արդեն հսկողության վրա է, եթե հսկեն։ Մարզերում տաքսիների լիցենզավորման ցածր գին սահմանելը համաչափ զարգացման նպատակ ունի, իսկ տաքսիստների մտահոգությունները այդքան էլ տեղին չեն, քանի որ խնդիրը համատարած չի լինի։ Կլինեն դեպքեր, երբ 1-2 տաքսի շրջանից մարդ կբերեն մայրաքաղաք և այստեղ 1-2 պատվեր կկատարեն, բայց չի լինի այնպես, որ Գյումրիում ապրող տաքսու վարորդը ամենուր գա Երևան տաքսի վարելու։ Մեր հետ հեռախոսազրույցում ասաց տրանսպորտի և կապի նախարարության տրանսպորտի վարչության պետի տեղակալ Դավիթ Մելքոնյանը, նա վստահեցրեց, որ լիցենզավորման կարգը վերահսկվում է, այնպես որ տաքսու վարորդները մտահոգվելու և անհանգստանալու պատճառ չունեն։ Արթուր Հակոբյան, Արթուր Սուկյասյան, Էպիկենտրոն։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողով են դիմել նավթամթերք ներմուծող ընկերությունները, ողոքելով, որ Հարավկովկասյան երկաթուղի ընկերությունը անհիմն թանկացնում է բեռնափոխադրման արժեքը։
Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը բացահայտել է, որ ընկերությունը 17%-ով թանկացրել է բեռնափոխադրման գինը։ Հանձնաժողովը պարզել է նաև, որ թանկացումը կապված չէ ծախսերի ավելացման հետ։ Հարավկովկասյան երկաթուղի ընկերությունը պարտավոր է մինչև 2038 թվականը մոտ 170 միլիոն դոլար ներդրում կատարել։ Մինչև հիմա ներդրումների կեսն է արված։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը պարզել է նաև, որ Հարավկովկասյան երկաթուղին 9 միլիարդ 300 միլիոն դրամի վնաս է կուտակել։ ՏՄՊՊՀ-ն ընկերությանը զգուշացրել է, որպեսզի հետևի մրցակցային օրենսդրությանը։ Երկաթուղը ֆունկցիոնալության արդյունքները ամբողջությամբ ներկայացրել էր Հարավկովկասյան երկաթուղի ընկերությանը եւ արձագանք եղել է հետեւյալը։ Կապված գների բարձրացումների հետ ընկերությունը նշել է մի շարք փաստարկներ եւ բայց հիմնական փաստարկը կապվում է ուտակված ավելի քան 9 միլիարդ դրամ վնասի հետ, նշելով որ գների բարձրացումները ուղղված են եղել ուտակված վնասը մեղմելուն։ Ինչ վերաբերում է ենթակառուցվածքի վերաբերյալ տեղեկատվությունը համաձայնեցնելու գործընթացում արձանագրված ծերությունների, ապա ընկերությունը այս մասով որևէ հիմնավոր փաստարկ չի ներկայացրել հանձնաժողովին։ Ես հանձնարարում եմ մեր հանձնաժողովի աշխատակազմին, որպեսզի այս տարվա մեր աշխատանքներում առաջնահերթություններից համարվի Հարավկովկասյան երկաթուղի ընկերության մոտ ներդրումների արդյունավետության, մասնավորապես գնումների ընթացակարգերի մանրամասն ուսումնասիրությունը։ Պաշտոնական այցով Քուվեյթի պետությունում գտնվող վարչապետ Հովիկ Աբրահամյանը հանդիպել է տեղի հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Կառավարության ղեկավարը կարևոր է համարել Քուվեյթի առաջնորդանից ծրփոց Վարդանանց եկեղեցու եւ հայոց ազգային վարժարանի դերը հայապահպանության համայնքի միավորման գործում։ Վարչապետն ավելացրել է, որ հայ ժողովուրդը մշտապես անսահման երախտագիտությամբ է հիշելու արաբ ժողովրդի ցուցաբերած անուրանալի աջակցությունը Օսմանյան Թուրքիայում ցեղասպանությունից մազապուրց հայերին։ Մերձավոր արևելքում տեղի ունեցող իրադարձությունների հետևանքով Հայաստանում ապաստանել է մոտ 12,000 սիրիահայ։ Հովիկ Աբրահամյանը երախտագիտություն է հայտնել այն կառույցներին ու անհատներին, որոնք Հայաստանի իշխանության հետ լծվել են սիրիահայության օգնելու մարդասիրական գործին։ Այդ առումով վարչապետը առանձնակի ընդգծել է Քուվեյթի կառավարության դերը։ Այսօր առավել քան երբևէ կարևորում է հայրենիքից դուրս ապրող մեր հայրենակիցների հայ ինքնության, մայրենի լեզվի, հայկական մշակութային արժեքների պահպանումն ու սերունդերին փոխանցումը, Հայաստան հետ կապերի ամրապնդումն ու զարգացումը։ Հայոց ցեղասպանության համար Թուրքիայի միջազգային իրավական պատասխանատվության հնարավորության եւ դրան հասնելու գործնական ուղիների վերաբերյալ համաշխարհային հայկական կոնգրեսը եւ Ռուսաստանի հայերի միությունը այսօր քննարկում են անցկացրել։ Խնդրի վերաբերյալ զեկույցներով են հանդես եկել պատմաբաններ, ցեղասպանագետներ, միջազգային իրավունքի մասնագետներ։ Պատմաբան Արմեն Մարուկյանը նշել է, որ մենք այլևս չենք սահմանափակվում միայն հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացով, եւ հիմնական նպատակներից մեկը խնդրի վերջնական հանգուցալուծմանը հասնելն է։ Պատմաբանի խոսքով եւս մի քանի երկրի ճանաչումով որակական փոփոխություն չի լինի։ Թուրքիան պետք է առերեսվի իր պատմության հետ, ինչից հետո պետք է սկսվի հանցագործության հետևանքների հաղթահարումը։ Ցեղասպանության հետևանքները մենք գլխավորապես բաժանում ենք 5 հիմնական խմբերի։ Առաջինը դա հայրենազրկումն է, մեր հայրենիքի կորուստը, երկրորդը պատմամշակութային ժառանգության ոչնչացումը, որ տեղի ունենում ինչ այսօր, սա մշակութային եղերնի փաստորեն դրսևորում է։ Երրորդը դա մարդկային կորուստներն են, որը մեծապես ազդել է մեր ժողովրդի հետագա կենսագործունեության վրա։ Չորրորդը նյութական կորուստներն են, որովհետև հայոց ցեղասպանությանը զուգահեռ ընթացել է հայ ժողովրդի զանգվածային ունեցրկման քաղաքականություն, եւ վերջապես վերջինը դա հոգեկան խեղումներն ու հոգեբանական բարդություններն են, որոնք նույնպես առկա են, եւ այս 5 բոլոր ուղղություններով պետք է աշխատանք տարվի, որ շանցագործության հետևանքները լիարժեք հնարավոր լինի վերացնել կամ հաղթահարել։ Եվրախորհրդարանը 5-7-ի հաստատել է մարդու իրավունքները եւ ժողովրդավարությունն աշխարհում թեմայով ամենամյա զեկույցը, որում բոլոր եվրոպական երկրներին կոչ արել ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին ընդառաջ Եվրախորհրդարանը բոլոր անդամ երկրներին կոչ է անում իրավաբանորեն ճանաչել այն, եւ անդամ երկրներին եւ եվրամիության հաստատություններին խրախուսում է նպաստել դրա հետագա ճանաչմանը, ասում է զեկույցի 77-րդ հոդվածում։ Անցյալ շաբաթ Եվրոպայի ժողովրդական կուսակցությունը ընդունել է հայոց ցեղասպանությունը դատապարտող բանաձև։ Միջազգային իրադարձությունները Սոնա Աղաբարյանը ներկայացնում։
Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն հայտարարել է, որ Թուրքիան ապրիլի 24-ին Չանաքարեի մարտերին նվիրված միջոցառումների ընթացքում ամբողջ աշխարհին հղելու է բարեկամության ու խաղաղության մեսիջ։ Անդրադառնալով ապրիլի 24-ին Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբամայի ամենամյա ուղերձի հրապարակմանը, Չավուշօղլուն նշել է, որ հավանաբար Օբաման նախկինի նման հայտարարություններ է օգտագործելու, և որ դրանից դուրս ասված խոսքերը կարող են լուրջ վնաս հասցնել թուրք-ամերիկյան հարաբերություններին։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ ռուս առաջնորդը հաջորդ շաբաթ կայցելի Ղազախստան, դրանով հերքելով նրա հիվանդության մասին տեղեկություն է։ Մինչև այդ այսօր նա արդեն հանդիպել է երկրի գերագույն դատարանի նախագահի հետ։ Արդեն մի քանի օր ռուսական և արևմտյան լրատվամիջոցները նկատել են, որ Վլադիմիր Պուտինը արդեն մեկ շաբաթ չի անցկացնում հրապարակային կամ լուսաբանվող հանդիպումներ։ Պուտինի հիվանդ լինելու քննարկումների համար առիթ էր դարձել մարտի 12-ից 13-ը Ռուսաստանի, Բելարուսի և Ղազախստանի նախագահների Աստանայում կայանալիք հանդիպման հետաձգումը։ Ուկրաինան այսօր ստացել է Արժույթի միջազգային հիմնադրամի նոր վարկային ծրագրով նախատեսված փողի առաջին տրանշը՝ $5 միլիարդ, դրանից 2,800 միլիոնը, որը ծախսվել է արտաքին վճարումների համար, կփոխանցվի երկրի ֆինանսների նախարարությանը։ Այս տարվա ընթացքում Կիևին կհատկացվի ևս $5 միլիարդ, մինչև 2018 թվականը Արժույթի միջազգային հիմնադրամը ընդլայնված ծրագրով Ուկրաինային կհատկացնի $17.5 միլիարդ։ Իսլամական պետությունը հավաքչական խմբավորումը ընդունել է նիգերական Բոկո Հարամ կազմակերպության հավատարմության երդումը։ Շաբաթ Բոկո Հարամի առաջնորդ Աբուբաքր Շեքայը տեսաուղերձ էր հրապարակել, որում խմբավորման հավատարիմ լինելու երդում էր տվել։ Իսլամական պետության տեղեկատվական քաղաքականության ղեկավարը հայտարարել է, որ Բոկո Հարամի երդումը ընդունվել է և իսլամական պետությունը տարածվել է Արևմտյան Աֆրիկայում։ Մենք ցանկանում ենք Փարիզի, իսկ հետո Հռոմը հավելել է նա։ Իրաքի զորքերը և Շիա զինված խմբավորումները շարունակում են հետմղել իսլամական պետություն խմբավորման գրոհայիներին Տիգրիտի շրջանում։ Քաղաքի մեծ մասը արդեն Իրաքի կառավարամետ ուժերի հսկողության տակ է։ Իսլամական պետության հսկողության տակ է մնում առնվազն 4 թաղամաս։ Իսլամական պետությունը գրավել է Իրաքի հյուսիսային և հյուսիսարևմտյան մասային վերահսկողության տակ է պահում նաև Սիրիայի որոշ տարածքներ։ Հունաստանի վիճակի է կատարել ֆինանսական պարտավորությունները, նույնիսկ եթե չստանա միջազգային ֆինանսական օգնության հերթական տրանշը, հայտարարել է երկրի վարչապետ Ալեքսիս Ցիպրասը։ Միևնույն ժամանակ Հունաստանի վարչապետը նախատել է եվրոպացի վարկատուներին, որ նրանք շանտաժի են ենթարկել Հունաստանին, ստիպելով երկրին իրականացնել կոշտ տնտեսման անարդյունավետ ծրագիր։ Իսլանդիայի իշխանությունը պաշտոնապես հետ է կանչել Եվրամիության անդամակցելու հայտը, որը ներկայացվել էր դեռևս 2009-ին։ Եվրամիության անդամակցելու բանակցությունը կասեցնելու վերաբերյալ նամակ Իսլանդիայի արտգործնախարար Բրագի Սվենսոնը փոխանցել է Եվրամիության խորհրդում նախագահող Լիտվայի արտգործնախարար Էդգար Ռինկևիչին։ Իսլանդիան Եվրամիության անդամակցության հայտեր ներկայացրել 2008-ի ծանր տնտեսական ճգնաժամի պատճառով։ Վենեսուելայի նախագահ Նիկոլաս Մադուրոն հայտարարել է, որ կարող է մեկնել Վաշինգտոն Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբամային մարտահրավեր նետելու և պետության քաղաքականությունը պաշտպանելու համար։ Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման երկու շաբթի հրամանագիր էր ստորագրել, որով Վենեսուելայի նկատմամբ արտակարգ դրություն է սահմանում, պատճառաբանությամբ, թե հարավ-ամերիկյան այդ երկրի վիճակը վտանգ է ներկայացնում Միացյալ Նահանգների համար։ Մենք միջազգային դիվանագիտական խողովակներով պահանջում ենք, որ նախագահ Օբաման չեղյալ հայտարարի Վենեսուելան Միացյալ Նահանգների համար սպառնալիք հայտարարելու անբարո հրամանագիր է հայտարարել Վենեսուելայի նախագահը։ Սոնա Աղբալյան, Էպիկենտրոն։ Ավետիսյանների ընտանիքի 7 անդամի սպանության գործի տուժողների իրավահաջորդների ներկայացուցիչներ, փաստաբաններ Լուսինե Սահակյանը, Երվանդ Վարոսյանը և Երեմ Սարգսյանը այսօր ներկա են գտնվել դատակենսաբանական փորձաքննությանը։ Նրանք հարցեր են տվել փորձագետներին, ստացել պարզաբանումներ, նրանց տեղեկություն են տվել փորձաքննության մեթոդների, օգտագործված տեխնիկական միջոցների և արդյունքի վերաբերյալ։ Տուժողների իրավահաջորդները և նրանց ներկայացուցիչները մարտի 10-ին ներկա են գտնվել նաև դատաձգաբանական, դատահետքաբանական և դատաքիմիական համալիր փորձաքննությանը։ Երրորդ մասցի Լյովիկի սպանության մեղադրանքով որոնվում են ծգլը, տլեն և գաստրիկը։ Ազգային անվտանգության ծառայությունը և ոստիկանությունը համատեղ միջոցառումներ են ձեռնարկում մարտի 4-ին ու Բարաշեն քրեակատարողական հիմնարկի մոտ կատարված առանձնապես ծանր հանցագործության համար մեղադրվող Սարգիս Գրիգորյանին մականունը ծգլ, Սարգիս Հախանումյանին մականունը տլե և Վահան Հակոբյանին մականունը գաստրիկ հայտնաբերելու ուղղությամբ։ Քաղաքացիներին կոչ են անում նրանց վերաբերյալ տեղեկություն ունենալու դեպքում զանգահարել ոստիկանություն։ Արդարադատության նախարար Հովանես Մանուկյանի հրամանով Արմավիր քրեակատարողական հիմնարկի պետ Արսեն Խշտոյանը նշանակվել է Աբովյան քրեակատարողական հիմնարկի պետի պաշտոնում։ Աբովյան քրեակատարողական հիմնարկի պետ Արամ Սարգսյանը ազատվել է պաշտոնից։ Նոր սարքավորում քաղցկեղի դեմ պայքարի համար։ Վիվասել MTS-ի աջակցությամբ ուռուցքաբանության ազգային կենտրոնը համալրվել է ռենտգենոսկոպիայի և ռենտգենոգրաֆիայի գերժամանակակից սարքով, որը կբարձրացնի ախտորոշումների մակարդակը և կապահովի ճառագայթի ավելի փոքր քանակ։
Վիվասել MTS-ը շարունակում է գործակցել Ֆանդարջանի անվան ուռուցքաբանության ազգային կենտրոնի հետ։ Այս տարի ընկերության աջակցությամբ կենտրոնը ձեռք է բերել ճապոնական Toshiba ընկերության Plesart Vivo հեռակառավարվող ունիվերսալ թվային ռենտգենոսկոպիայի եւ անալոգային ռենտգենոգրաֆիայի համալիր սարք 60 միլիոն դրամով։ Այս սարքը հնարավորություն ունի շատ ավելի բարձր որակի տեսանելիություն ապահովել, որը որ կբարձրացնի ախտորոշման մակարդակը եւ նաեւ սարքի հնարավորությունն այն է, որ ճառագայթը թե հիվանդի, թե բժշկի վրա լինում է շատ փոքր։ Այս սարքը թույլ կտա համապատասխան պորտոկատերը տեղադրել, որը թույլ կտա երկարատև քիմիոթերապիա ստացող հիվանդներին ավելի երկար հանգիստ և անվտանգ պայմաններում ստանալ այդ բուժումը, խուսափելով լուրջ բարդություններից։ Վիվասել MTS-ը 2010 թվականից է օգնում ուռուցքաբանության ազգային կենտրոնին։ Այս ընթացքում կենտրոնը համալրվել է հիվանդության հայտնաբերման վերջին սերնդի սարքավորումներով։ Այդ նպատակով ընկերությունն արդեն կատարել է ավելի քան 178 միլիոն դրամի ներդրում։ Մենք շատ մտահոգված ենք, եւ որ մեր քաղաքացիները, երբ ուզում են հետազոտվեն կամ ստուգվեն ուռուցքաբանական խնդիրների հետ կապված, իրենք եւ իրենց ընտանիքներն ու առազատները միշտ առաջին հայացքից մտածում են, թե ինչպես մեկնեն արդասահման, որ անցնեն այս հետազոտություններից։ Եվ դրա համար այս ծրագիրը վեստում ենք այսօր իրականացվում է նմանատիպ սարքավորումներ ապահովելով, որ այս հոգսը մենք կիսած լինենք եւ դետեվացնենք այդ առումով մի մեծ մտահոգություն ու մնան իրենք մեր երկրում եւ փորձեն այսպիսի հիվանդանոցում այսպիսի սարքավորումներով անցկացնել համապատասխան ստուգումներն ու հետազոտությունները։ Ուռուցքաբանության ազգային կենտրոնում տարեկան բուժվում է ուռուցքային տարատեսակ հիվանդություն ունեցող ավելի քան 10,000 հիվանդ։ Օրական կատարվում է 80-ից 100 ռենտգեն հետազոտություն։ Մինչև այժմ կենտրոնում օգտագործվող սարքը շահագործման մեջ էր դեռ խորհրդային տարիներից։ Ահարոն Հայրապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Ավարտվել է «Սովորենք միասին» ծրագիրը, որն իրականացնում էր Beeline ընկերությունը մանկական զարգացման հիմնադրամի հետ։ 16-ից 25 տարեկան հատուկ կարիքավոր երիտասարդները հետաքրքիր ժամանակ են անցկացրել։ Ծրագիրը հնարավորություն է տալիս բացահայտել երիտասարդների հմտությունները եւ նախասիրությունները։ Beeline ընկերությունն ու մանկական զարգացման հիմնադրամը ամփոփում են «Սովորենք միասին» ծրագիրը։ Նախաձեռնության նպատակն է 16-ից 25 տարեկան կարիքավոր երիտասարդների շփման եւ ստեղծագործական մտքի զարգացումը։ Մոտ 20 երեխա շաբաթական 2 օր անցկացրել են կենտրոնում ստացել մանկավարժի եւ հոգեբանի ծառայություններ։ Սովեցի պարել, բան, գրել, կարդալ։ Միլայնի աջակցությամբ երեխաները այցելել էին Գառնի ընկերության տնօրեն Անդրեյ Պյատախինը նշում է, որ կարևոր է համարում այն ծրագրերի իրականացումը, որոնք օգտվում են երիտասարդների եւ երեխաների կյանքը փոխել դեպի ավելի լավը։ Այդ երիտասարդները հազվադեպ են ունենում հնարավորություն այցելելու պատմամշակութային վայրեր, ծանոթանալու մշակութային արժեքների, պատմությանը դրա համար էլ որոշեցինք միասին գալ Գառնիի տաճար եւ այստեղ ավարտել ծրագիրը։ Մենք այցելել ենք մեկ արհեստագործական տեղ, որտեղ երեխաները ձեռքի աշխատանքներ են կարողանում կատարել։ Մանկական զարգացման հիմնադրամի նպատակներից մեկն է կապվել այլ գործատուների հետ կամ գոնե ստեղծել անհատ ձեռներեցության վայր մանկական զարգացման հիմնադրամում, կապելով դա մեր խաղերի արտադրման հետ։ Ծրագիրը մեկնարկել է 2014-ի հոկտեմբերին, իրականացրել են բազմաթիվ միջոցառումներ։ Մանկական զարգացման հիմնադրամը շարունակում է գործակցել Beeline-ի հետ։ Զիգոյ արքայություն, եւ զորություն, եւ փառք Հավիտյան սամմեր։ Արամ Արարատյան, Արթուր Սուքյասյան, Էպիկենտրոն։ Այսքան այսօրվա համար։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում ամենայն բարի կցտեսություն։